Մի ձերից, մի ձերից։ Տեսնես ինչ է սպասում։ Տփում է սիրտս։ Ինչ Եթե անի։ ստրեսի ենթարկում, թողում եմ տնից գնում։ Ուր, աղջի, բա ինձ ով է հետևելու յա։ Լիբերալ։ Ես թեստ եմ արել ու պարզվում է, որ ես լիբերալ եմ։ Չէ, ես կուզեի գրած լիներ, ես գալիս եմ։ Որտե՞ղ էր գալու։ Դու ես լիբերալ։ Կուզեի։ Լուրջ, հեսա կպարզենք, սպասի։ Հիմա անում ենք թեստ։ Ստուգեք դու լիբերալ ես, թե չէ, Ինչ անպայման։ պետք է անեմ։ 2000 դրամ եմ տվել, թեստ ես արել։ Այսպես։ Նայ, պապ, էս քաղաքական երկխոսության կայքն է, մտնում ես, այստեղ դնում ես քաղաքական կողմնացույց ու անցնել թեստ։ Հիմա ինքը հարցեր է տալիս, ու նայ վերջում ցույց է տալու, թե քո հայացքները որ կուսակցությանն են ամենամոտը։ 5 հատ տարբերակ է, խիստ համաձայն եմ, համաձայն եմ, պատասխան չունեմ, համաձայն չեմ, խիստ անհամաձայն եմ։ Մարմնավաճառությունը պետք է օրինականացնել։ Կարելի է։ Չէ, խիստ համաձայն ես, թե հենց ուղղակի համաձայն ես։ Դե Խիստ համաձայն ես, դե ինչ փող են աշխատում։ Քո հատ տա։ կարող է դե գին ես գցում, բան ես անում, էդ էլ կա չէ։ Ցած գնում քո հատ։ Բան, Հայ ազգը որոշ ազգերից ավելի բարձր է։ Ամեն ազգ էլ բարձր է, համաձայն չեմ։ Իսկ ես խիստ անհամաձայն եմ, պապ, բայց ոչինչ, լավ, քո թեստն է։ 36 հարց է, մնաց 3-ը։ Չէ, պատրաստ։ Հիմա նայ, դու այստեղ գտնվում ես, այ այստեղ։ Այսինքն, գլոբալ առումով դու համարյա բոլորին մոտ ես, նայ։ Չափավոր ազատական ձախ կենտրոնամետ։ Սա պապայի արդյունքներն են, սա էլ իմ։ Չգիտես ոնց մենք իրար մոտ ենք ստացվել, բայց դուք նույնպես կարող եք պարզել, թե կոորդինատային առանցքում որտեղ եք գտնվում։ Ում եք մոտ ձեր գաղափարախոսության, պարզապես թողեք ցանկացած մեկնաբանություն և ես կուղարկեմ հղում ու կարող եք լրացնել։ Հիշեք, որ սա հավելյալ եւս մեկ գործիք է մտորելու համար, այն պարտադիր չէ։